Բարի օր։ Միանգամից մի քանի հիմնադ ներկայացնել չի ստացվում նմանատիպ իմ աշխատանքի ժամանակ, երբ որ ժամ եմ գրում, ասենք մի ժամ յուրաքանչյուր իմ ստուգելու համար, սովորաբար մի ժամից ավելը լինեմ և ստիպված հաջորդի ներողություն եմ խնդրում իր դիտումը ուշացնելու համար, միշտ չէ որ դեն ստացվում է, հիմա քանի որ հիվանդներ քիչ են նայում, պարզապես ցանկություն չկա։ Ոչ թե ցանկություն չկա, գիտեք ինչ, ես հիվանդներ այսենց մեկ-մեկ բուժելով ես ոչինչի չեմ հասնում, կոնկրետ մարդկանց լավություն եմ անում, բայց իմ պրեդնազնաչենյան, իմ նշանակումը դրա համար չի։ Ես ինձ գտնում եմ ուսուցչի դերում, ես պետք այն ինչ որ արել եմ, սովորել եմ այդ 50 տարվա մեջ, ես ուզում եմ հաղորդել ջահելներին, երիտասարդներին, որի մեջ սխալները չկրկնեն, սխալները միշտ կա։ Լավ, անցնենք մյուս հիվանդին, ինչքան քիչ խոսենք, այնքան շուտ կավարտենք։ Այս երկու դեպքերն է ողնաշարիներ, նախորդ հետ է ուզում անել, բայց չի ստացվում։ Ուրեմն, հիվանդը դիմել է գոտկային շրջանի ցավերի կապակցությամբ, նույն է սրամասն են խոսել են, որոնք մոտ 5 տարվա պատմություն ունեն, գոտկային շրջանի ցավեր ունեն, շատ շատերը, մարդկանցին 80-70-80% հաստ, մասնագիտության վարորդ է և երկար նստած է մնում, 5 տարի առաջ բուժվել է հեքիմի մոտ դրական արդյունքով, մի զարմացեք, երբեմն հեքիմը շատ ավելի լավ է բուժում, քան դիպլոմավոր պրոֆեսոր։ Ընդ որում հեքի մոտ բուժման արդյունավետությունը կախված է եղել ոչ թե հեքիմի հմտությունից, այլ հիվանդության տետևմինդլուց, պետք պետք է հասկանալ, որովհետև հեքիմին բժշկետ համատել ես չեմ անի, չկարելի։ Բժշկության մեջ գլխավորը գիտելիքն է, հեքիմը չունեն գիտելիք, ինչ որ ունի ամենահասարակ ինստիտուտ ավարտած բժիշկը, անատոմ Հեզգոն է։ Լավ, մեկ ամիս առաջ, առանց որևէ պատճառի ցավերը վեր սկսել են, հավանաբար սառեցրեք, ամինչոր մի բան արա, առանց պատճառ ոչ մի չի լինում, սկզբում դրանք թույլ էին, հետո շատացան, սկսեցին ճառագայթել աջ ոտքը, աստիճանաբար ցավերն իջան մինչև կոճը, կոճի նկատում ենք սրունկ թաթային հոդը, գրում եմ ժողովրդական բառերը, որ իրանց հասկանալին է, ընդունել է ցավազեր կողներ, այժմ մի փոքր ավելի հանգիստ է, օգնում է, անամնեզում դիաբետ է, որը հայտնաբերել են 4 տարի առաջ, ընդունում է, ես այն բանը չէ, ես դեղերի ռեկլամը չէ, հիվանդն է ընդունում, դիաբետոն և մետֆորմին, այժմ գլյուկոզան 8-ի վրա է պահում, 5 տարի առաջ ստենտավորել են սիրտը, որից հետո կոնկոր ասպիրին ես ստատին է օգտագործում, սրանք էլ ռեկլամի խնդիրներ չեն, դրանք բացական կողմեր չունեն և կարող են մշտապես օգտագործել, այլ հիվանդություններ չի նշում։ Ստուգելով տեսնում ենք, որ հիվանդի մոտ օջախ այն, տոյիս ուղեղի ուռուցքի, մենինգիտի, կոորդինացիայի ուղեղի խանգարում չկա, ողնաշարի պարանոցային և գոտկային հատվածներ անցավ են, ցավոտ է գոտկային 5-րդ ներվարմատի հետադար ճյուղի շրջանի սեղմումը, տեսեք, ոչ թե ողնաշար, այլ 5-րդ սեղմում, գոտկային 4 և 5 ներվարմատների ներվավորման գոտում աճից թմրածություն է։ Ես ներվի կառուցվածքը հիվանդին բացատրեցի ներվարմատի, որ կենտրոնով գնում է դիստալ հեռու զգացողություն, ես պերիֆերիայով բանա, գնում է դրսից, գնում է մոտիկի, տոնածառի նման ներվերը հավաքում են և ներվի խրցերը չեն խառնվում, նրանք ուղիղ են գնում տոնածառի նման, հիմա քանի որ իր հիվանդությունը սկսել է վերևից և աստիճանաբար ցած է իջել, ուրեմն ներվը դրսից ճնշում է, ուրեմն հաստատ էստեղ բողնաշարի սկավառակի միջողային ճողված կա, ուրեմն գանգատները աճից թմրացյունը և այնքան ասեղմեր, որ թմրացյունը արդեն ոչ թե գրգռված է, ոչ թե ցավնաշատած է, թմրացյունը, գանգատները, հիվանդության պատմությունը, ընթացքը և կլինիկական նշանները հուշում են, որ հիվանդի մոտ ամենայն հավանականության գոտկային էր լումբալակոչում, 4-5 և գոտկային 4 սրբանային էս սակրատ 1 սկավարակների ճողվածքներ են ներվարմատների ճմլումով, կլինիկորին դա եմ տեսնում, անհրաժեշտ է ողնաշարի գոտկասրբանային հատվածի MRT, մանկցը ռեզոնանսային տոմոգրաֆ, 1.5 տեսլայանոց, այժմ 1 տեսլայից պակաս նկարել չի կարելի, բայց կան սարքեր ավելի ցածր և տենցենանում, դրա համար ես հատուկ շեշտում եմ սարքով, 3 տեսլան էլ իմաստ չունի, թանգա և էստեղ իմաստ չունի, հերիքա, բավարարա, 3 տեսլան մենք նշանակում ենք, երբ որ մեզ պետքա ուղեղի մանր օջախային փոփոխություններ հայտնաբերել։ Սկավառակների և մյուս ստրուկտուրաների վիճակը հստակեցնել և կոնկրետ բուժական տակտիկա ընտրելու համար, նշանակում եմ նախնական բուժում, ահավասիկ սայային բուժումը, ես դևորայքը ջնջել եմ, ես
շեշտում եմ, դեղին մարկերով նշում եմ, որ դա վերաբերում է դեղատան աշխատողին, չբռնի դեղատան աշխատողին վերև սա ամբողջ լեկցիան կարդա, այլ դրա նշանակումներն են, սրսկել դրսային, անգամ գրում են, որ ներ մեկ-մեկ կանգնած են սրսկում, մի դեպ ես այստեղ հազիվ առիթա ես ասեմ, շատ հաճախ ես նստաներվի բլոկադաներ էի անում, շատ հաճախ նրանք սրսկում են իմ բլոկադայի տեղում, չի կարելի. Să rezolvăm dersain, այսպես կոչված generalային գծից 2-3 սանտի մի քիչ դեպի հետ. 4 մասի են բաժանում ուղիղ մեջտեղը ներվի վրա սրսկում. 4 մասի բաժաններից մեջտեղն է, հետո մեր հայերի մոտ 4 մասի բաժաններից մի քիչ ուրիշ առնում. Մի քիչ կոնկը երկար է. Դրա համար սրսկեք ինչքան հնարավոր է վեր, ես ասում եմ, զստոսկրի կոնկի հետ կատարի եւ օմբեի, տոյս մեծ տամբիոնի արանք ընկած այդ տարածությունում, դե մկանը անդեղ դուք չեք կարա ոսկորի հասնեք, հասնեք եւ ոսկորին վնաս չկա, այնտեղ սրսկեք, դրսային սրսկեք, շեշտում եմ, հիվանդին բացատրում, տեղը մոտով ցույց տալիս եւ ասում եմ բուժքերոջ ասեք, բուժքույրերը ցավոք չգիտեն, դա քույրական քոլեջներում չեն սովորեցնում, շատ վատ բան է. Մենք քանի դեպքեր ունենք սրսումից հետո պրոբլեմներ, այս երկուսը կամ մի օր առաջարկվել է մի որոշ ժամանակ կանգնած եւ քայլելու ժամանակ օգտագործել նեղ լիպուչկաներով կորսետ, նեղ կորսետ, խնդիրը կորսետի ոչ թե ողնաշարը պահելն է, այլ նրա շարժումները սահմանափակելը, որտեղ հիվանդությունը ոչ թե ճողովածն է, ոչ թե ես, ոչ թե նա սրվում է շարժումների ժամանակ, եւ ես հիվանդացում եմ, ես առավոտ արթնանում եմ մեջքի ցավով. Ինչ է դա նշանակում? Դա նշանակում է, որ քնած ժամանակ սխմվում է, այս մոլյաժները ցույց եմ տվել, մի չեմ ուզում ցույց տամ, չունեմ էլ մոտս, տանի աշխատանքի վայրում է, այսինքն սխմվում է եւ դիսկը դուրս է գալի, քանի որ քնած ժամանակ մկանները թուլանում են, դիսկը դուրս է գալիս եւ սխմում ներվի, առավոտը ցավով արթնանում, իսկ պատկերացրեք, եթե մենք մի քիչ թեքենք, ոչ թե այսինքն սխմվի, այլ նաբարոտ հակառակ ձգվի, ես հիվանդին խորհուրդ եմ տվել գլխի դիրքը փոխել, եթե չոքնեց, ապա մահճակալի գլխի կողմի այսքան սանտիմետր դիրք, նկար եմ քթել ինտերնետից, դրել եմ եւ այս նկարը դնում եմ, այ այստեղ այս նկարը, այստեղ գրել եմ 10-15, 10 սանտին հերիկա, բայց սա բավական է, որպեսզի սկավառակը ձեզ չանհանգստացնի, իր շրջանառություն թե ոսկրի լավանա, նրա նյութափոխանակությունը բավարարվի եւ դա ահագին կօգնի. Սա ես մի հիվանդի վերաբերյալ, անցնենք մյուս հիվանդին, հակենք ես հիվանդին, վերցնում ենք մյուս հիվանդը. Սա կարճ եմ գրել, ես փորձեմ տեսնել, եթե չտեղավորեց ես 10 րոպեմ, կշարունակեմ, լավ. Հիվանդի մոտ միջին գոտկային սկավառակների ախտահարման կլինիկա է, այստեղ անազգանում, տարիք, ամսաթիվ. Միջին գոտկային սկավառակների ախտահարման կլինիկա է, սա առանց լուրջ նևրոլոգիական դեֆիցիտների, այստեղ հետաքրիր է, միջին գոտկայինը բնորոշ չի սկավառակներին, բնորոշ են սկավառակներին ստորին գոտկայինը, գոտկային մեկը կրծքային բանը տրավմաներին է բնորոշ, մի խոսքով ներքևն ավելի, 4-5-ն ավելի շատ տուժում, և մեկ է պարանոցային 5-6-7-ը, լավ, որը լուրջ նևրոլոգիա, առանց լուրջ նևրոլոգիական դեֆիցիտների, վերջերը, ցավերը սկսել են ճառագայթել ոտքերը, դրա համար անհրաժեշտ է, այսինքն գոտկասրբանային հատվածի հետազոտություն, այս հարցը, ես ինչ եմ սենց կարճ գրել, երևի մի ժամանակ չեմ ունեցել առագարա գրել, վերջնական պարզելու համար, այսինքն ես տեսնենք, թե այստեղ ինչ է կատարվում, որտեղ նևրոլոգիա դեֆիցիտ չկա, բան չկա, եւ ցավի ճառագայթում է ոտքերը, մենք գրիրա այստեղ կասկած չունենք, այդ դեպքում ինչի՞ ճառագայթում ոտքը, այստեղ տեսեք ինչ է, հիվանդը եկել է ծնողի հետ, այստեղ գրել եմ հոր անունը, ես ինչի մոտ, X-ի մոտ տարածուն հոդաբորբեր են, այդ թվում նաև ողնաշարի միջհողային հոդերում, այսինքն նրա մոտ նաև ծունկը, մյուս հոդերն են, անհրաժեշտ է պարզել հոդաբորբերի պատճառը, ռևմատիզմ, բրուցելոզ, պարբերական հիվանդություն, պադագրա, բեխտերևի եւ այլն, դրա համար անհրաժեշտ են անալիզներ, այս ամբողջը վերաբերվում է այն հիվանդը, որ դիմել էր երիտասարդի ծնողին, որովհետև երկուսի մոտ էլ նույն խնդիրն է, հնարավոր է, որ ինչ-որ գենետիկ հարց լինի, հնարավոր է, որ իրանց ապրելու պայմաններն այն են, որ նպաստում է ինչ-որ կոնկրետ մի հիվանդությանը, սա հոդաբորբերի պատճառների երևի մի 3-4%-ն է, հոդաբորբերի պատճառները չափից դուր շատ են, իսկ ամենից շատ հոդաբորբերի պատճառը դա վիրուսներն են, հատկապես ցիտոմեգալովիրուսը, ես COVID-ի վիրուսը առավել ևս շատ չատ է եղել,
Հիմա տեսեք, անցել է մի քանի օր, 1-2 օր, և հիվանդը նորից է եկել, շարունակում է մեզ տեղ, Լիլիանն Ազգան և այլն, ստացվել է MRT-ի պատասխանը, սկավառակների ախտարում չկա, ինչպես եւ մտածում ենք, այն աստիճան չկա, որ հիվանդի այս այն հարցին, թե կարող է սպորտով զբաղվել, պատասխանում եմ այո, սակայն չափավոր, ամեն ինչ չափավոր պետք է լինի, նույնիսկ գրում եմ ամեն ինչ մենք խոսում ենք այստեղ. Հիվանդի, ինչպես եւ իր ծնողի մոտ կան ողնաշարային եւ հոդաբորբերի խնդիրներ, սրանք ինչ-որ կոնկրետ հիվանդություն են, կարծում եմ, որ, չգիտեմ հարնա թե տղանա, կարող է նշված անահորը հավանաբար, անալիզները կատարելով այդ հարցի պատասխանը պարզել, անալիզները կտակը որոշեն ինչ այդ ուղղությամբ կոնկրետ կաշխատեն, այդ ժամանակ կոնկրետ բուժում կնշանակվի, իսկ տղայի մոտ կկատարվի պրոֆիլակտիկա այդ հիվանդության դեմ, այժմ տղային կատարվում են նշանակումներ ոսկրերի նյութափոխանակությունը լավացնելու և ողնաշարն ամրացնելու համար, նշանակվում է մեր կուրս և դրան կրկնելու հարց չի բարձացվելու, ես գրում եմ, թե շարունակել եւ այլ պետք է լինում է դեպքեր անոթային, որ գրում եմ, կրկնել տարին մեկ, կրկնել տարին երկու անգամ, կրկնել մի քանի անգամ, որից հետո դադարտալ, ես հիվանդին փորձում եմ բացատրել ամեն ինչ, որպեսզի նա էլ խնդիրներ, էլ հարցեր չունենա, համասկանալի, եթե ունի էլ, ես ասում եմ, իմ համար կա, մեյլը կա, նու ես համարը նաև WhatsApp-ն է, խնդրեմ, պրոբլեմ չկա, կարող եք կապվել, չեմ փախնում հիվանդից, նույնիսկ եթե հիվանդը դիմում է ուրիշ բժշկի, ես դրանց նախ ուրախանում եմ, որտեղ ուրիշ բժիշկ էլ է խառնվում գործին և շատ եկիչ այդ բժիշկը տեղեկանում է իմ արածներին, իսկ իմ ես ասածները բոլորը վերաբերում են ավելի շատ բժիշկներին, քան հիվաններին, կոլեգաներ, սա իմ 50 տարվա աշխատանքային փորձն է, ինձ համար սա անգնահատելի արժեք է, ձեզ համար թող գոնե լինի մի քանի լոմա արժեք ունեցող բան, տեսեք ինչ արվում, դուք էլ մտացեք այդպես, մտացեք, չեմ ասում արեք, դուք պրոբլեմներ եք ունենում, հարցեր եք ունենում, չգիտեք ոնց լուծեք այդ հարցերը, այդ հարցերի լուծման պատասխաններ իմ աշխատանքում կա, ես էլ եմ ունեցել այդ խնդիրները, չեմ իմացել ինչ անեմ, հիվանդին ոնց բուժեմ, ինչ ձևի անենք, ոնց անենք, հիվանդից պրծնելու այդ զգացումը, որը լինում է շատերի մոտ, իմ մոտ էլ այլ նախկինում, իմ մոտ չկա, ես չեմ ուզում հիվանդից պրծնեմ, երբ որ հիվանդներից հարցնում են, բժիշկ, բա լավ է, սպանալիցիք, մենք ձեր մաղարիչը բանը կանենք, չեն մոռանալեզնեն, դե առաջ շատ էին ասում, հիմա արդեն քանի որ գնում են դրամար կղմուծում են կատարում էլ չեն ասում, բայց որոշներն ասում են, ես պատասխանում եմ հետևյալը, ամենալավ բանը, որ դուք կարաք ինձ համար անեք, ամենամեծ մաղարիչը, դա այն է, որ դուք առողջ լինեք, ու դա սովորական խոսքեր չեն, կրակոց չի խոսքերի կրակոց, դուք առողջ եղեք, ես հանգիստ եմ, իմ գործերով զբաղվեմ, դրանից լավ բան, դրանից լավ մաղարիչ, մի խոսքով ես հիվանդի նշանակումներ են կարել, հաջորդել, սրսկել դրսային, կապույտ ասեղով, այսինքն փոքր ասեղով դարը, ես ինչը ծամում ենք կամ ուրիշ կալցիում, հա կալցիա ինչ-որ մի կալցի գրած, ես ինչը խմում ենք 500-ից օրու մեջ ճաշից առաջ 10 կապսուլ, իսկ ողնաշարից հավող հատվածների վրա նոսր յոդիցանց և երբեմն տրորում ենք ինչ-որ մի գելով, և ինչն է հետաքրքիր, ես այստեղ չեմ նկարել ողնաշարի ձգումը, չեմ նկարել, կարիք չունի, հիվանդի աչքի հատակն էլ չնկարեցի, որտեղ մեկ-մեկ նկարում եմ, որ տեսնեմ, որ անոթային խնդիրներ չունի, և բանա, ես հիվանդը երիտասարդ էր և չունի, այստեղ ես նկարներ ուզում եմ ձեզ ցույց տալ, նկարները հատուկ անունները բանա հանել եմ, որպես ոչինչ չերևա, տեսեք, սկավառակները բոլորն էլ միագույն են, տես սկավառակները տուժած չեն, այստեղ սա սկավառակը դեպի ներքև է գնացել, ես էլ ներքև վերև, սա կոչվում է շմորլեի ճողված, շատ հաճախ գրում են եզրակացության մեջ շմորլեի ճողվածներ, լրիվ խառնվում են իրար, մարդու ապագա տեսակի մեջ այս շմորլեի ճողվածները գալու են իրար միանա, ես հենց մի հատ առանց քառնելու, ընդհանրապես 3D բուժումի ժամանակ, 3D printer-ով, 3D printer-ով բուժման ժամանակ, այս տարածությունները, այս սրանք, պետք է ինչ-որ նյութով ֆիքսվեն, անշարժացվեն, լավ, նույն է լեզվի, սկավառակները լրիվ ազատ են, մենք այստեղ խնդիրներ չունենք, այս հիվանդի բանի մեջ սկավառակների հետ կապված, բայց հիվանդը, հիվանդը և ավելի
նման ցավեր ունի, քան սկավառակների ճողովածների ժամանակներն է բուժման կարիք ունի։ Այսօր այսքանով ենք սահմանափակվում, մինչև վաղը, ստեսություն։